Marriott International եւ Galaxy ընկերությունների խմբի միջև ստորագրված կառավարման համաձայնագրով 2020 թվականին Երևանում Տերյան 5 հասցեում վեր կխոյանա Courtyard by Marriott համալիրը։ Վերջինս Galaxy ընկերությունների խմբի նոր նախագիծն է, որն իրականացվում է Marriott International ընկերության հետ համատեղ։ Այսօր մեզ համար շատ պատմական օր է։ Հայաստան ինձ համար յուրահատուկ երկիր է։ Ես առաջին անգամ 1999 թվականին եմ եկել Հայաստան։ Հուսով եմ կգամ նաև 2020 թվականին Courtyard by Marriott համալիրի բացմանը։ Մենք մեր թիմով մեծ աշխատանք ենք տարել, ներգրավել ենք 10-ից ավել միջազգային գործընկերների, որոնց շատ բարդ խնդիր էր, որ մեր թիմով կարողացել ենք այդ բոլորին համախմբել մեկ նպատակի համար։ Նպատակը հիմնականում եղել է նոր ձևաչափ, նոր որակ բերել հյուրանոցային եւ բնակարանային ոլորտում։ Եվ ես ուրախ եմ, որ ունենք այդպիսի թիմ եւ կարողացել ենք այսօր հանրությանը ներկայացնենք այսպիսի լավ պրոյեկտ։ Համալիրում կմիավորվեն հյուրանոցային եւ բնակելի հատվածները։ Նախագծի հեղինակներն ասում են, ցանկանում են նոր խոսք եւ նոր ворակ վերել հյուրանոցային եւ բնակարանաշինության ոլորտում։ Շենքը լինելու հետաքրքիր լուծումներով շատ կարեւոր է գտնել ճիշտ լուծումներ, քանի որ շենքը բարձահարկ է եւ գտնվում է քաղաքի կենտրոնում։ Փորձել ենք այնպես անել, որ շենքը համահունչ լինի քաղաքին։ Այն տարածքը, որ մարդիկ բնակվում են, իրենց բնակարաններ են ձեռք բերում, ինքը չպետք է լինի միայն մեր պատկերացումներով կլասիկ, հա, շենք, որի մեջ մարդիկ գնում են եւ գնում են աշխատանքի։ Ինքը պետք է բազմաֆունկցիոնալ լինի, որպեսզի մարդը կարողանա իր առօրյա, հա, կարիքները հոգա նաեւ շենքի ներսում։ Ինչպեսին է նաեւ օրինակ այս Տերյան 5 շենքը։ Ինչ կարող է անել բնակիչը այս շենքում։ Ինքը կարող է օրինակ իր վարսահարդարին հրավիրել շենք, ռեզերվ անել վարսահարդարման սրահը եւ ուղղակի շենքից դուրս չգալով, նստելով վերելակը, հյուրանոցի հատվածում ստանալ այդ ծառայությունները։ Նույնը մերսման ծառայությունը կամ ֆիթնեսի համար նա արդեն պարտավոր չի ինչ-որ տեղ գնալու, հա, եւ ինչն է հետաքրքիր, որ եւ կարեւոր, որ այդ բոլոր ծառայությունները կազմակերպելու են Marriott բրենդի ներքո, այսինքն այդ գործելու են Marriott հյուրանոցի մեջ։ Սա է այդ սիներգիան, որ հյուրանոցը եւ բնակարանային համալիրը իրար հետ համատեղ կարողանում են ստեղծել։ Հյուրանոցը զբոսաշրջության ոլորտում իրականացվող խոշոր ներդրումային ծրագիր է, որն առանձնանում է իր ճարտարապետական նախագծմամբ, լուծումներով, առաջարկած չափորոշիչներով։ Հենց սկզբից մեր պրոյեկտի նպատակ էինք դրել մեզ համար, որ պրոյեկտը պետք է ունենա մինիմում 10 առավելություններ, եւ այսօր այդ առավելությունները ունենք։ Դրանցից մի քանիսն են Հայաստանում շատ դժվար է կառուցել 4 հարկանի պարկինգ, որոնք մենք ունենք 113 պարկինգ մեքենաների, բայց ընդհանրապես 75 բնակարանային համալիր։ Ունենք մաքուր օդ բնակարաններում, որը առավելություն է։ Ունենք այն կոմպոնենտները, որոնք ներկայացվեց պրեզենտացիայի ժամանակ։ Իդեպ, նախագծի իրականացման արդյունքում կստեղծվի ընդհանուր թվով 120 աշխատատեղ։